Համապատասխան վարչական իրավախախման ուղղացով նախատեսված իրազեկվեք, եպետև ես ձեզ իրազեկում եմ, որ հասարակական վայրա ոչ ճիշտ օգտագործելու են կապված։ Քաղաքական ակցիա է, օրինակ ինչի ճիշտ չենք օգտագործել, հարգելի ոստիկան։ Ձեր քաղաքական ակցիան որից է միտեղ իրազեկել եք, տեղեկացրել եք մի մարմնի, որ դու քաղաքական ակցիա եք իրականացրել։ Այսինքն պետք է անպայման իրականացնենք, 3 հոգով մի հոգով ելել եմ ներգում եմ կամ էդի պետք է տեղեկացնենք։ Ինքնաբուխ ելել ենք։ Դա սա ուղակի ներկել չի, դուք ինքներդ լավ գիտակցում եք, որ սա ուղակի ներկել չի։ Բայց չի հարգելի ոստիկան։ Շատ բան եք վերառում եք արել ու իմ կարծիքով դրա համար պետք է մոտենանք բաժին, որպեսզի համապատասխան։ Հարգելի հայրենակիցներ, ուրեմն այստեղ մենք գտնվում ենք հիմա Թբիլիսան Խճուղյան, տեսեք իշքան ոստիկանության մեքենաներ են հավաքվել։ Ընդամենը ես բզիկով փորձում էի ուրեմն գրել Նիկոլ կանգ առ, եւ վերջապես պետք է այդ մարդը կանգ առնի, խոսքը հենց ոսկեբարի հանձնանն է հիմա վերաբերվում։ Պետք է կանգ առնի, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ ինքը կանգ առնի։ Ոսկեպարը Հայաստան է։ Տեսեք, քաղաքացիները ուզում են մոտենան, այնտեղ չեն թողնում, գնանք առաստանում։ Հարցրեցի քաղաքացին ձեր հետ ասեց։ Հա, մեր հետ ասեցով մեր քաղաքացին ասենք, հիմա որ ասենք մեր հետ իրանց հետ բանեք։ Ես ինչ կգամ։ Եղավ, կգամ։ Բայց դուք համաձայն եք, որ ոսկեպարը Հայաստանն է։ Մի հատ էսի ասեք ու ես կամավոր կամ։ Դուք համաձայն եք, որ ոսկեբարը Հայաստան է։ Հարգելի ոստիկաններ, համաձայն եք, որ ոսկեբարը Հայաստան է։ Չէ, քաղաքական չի, ընդամենը հայկական։ Գոյապայքարի հայտարարությունը ի՞նչ կապ ունի։ Որտեղ հայ ապրում է, հայկականն է, Հայաստանի տարածքը։ Всё, մեր ոստիկանները համաձայնվեցին, որ ոսկեբարը Հայաստանի տարածքը, ես նստում եմ կամավոր մեր ոստիկանության ավտոմեքենան։ Ես անջատում եմ, всё, անջատում ենք, հա։